Մատիտներ ստեղծող վարպետը հետևյալ բառերով դիմեց իր ստեղծագործությանը. 5 բան կա, որ արդյունավոր կյանք ունենալու համար ուզում եմ միշտ հիշես։ Առաջին, քո ամենակարևոր մասը իրական արժեքդ քո ներսում է։ Երկրորդ, կյանքի ընթացքում ժամանակ առ ժամանակ պիտի հղկվես, որպեսզի արժեքդ հայտնի դառնա։ Երրորդ, պետք է միշտ լինես մեկի ձեռքում, որպեսզի հրաշքներ գործես։ Չորրորդ, կկարողանաս ջնջել և սրբագրել սխալներդ։ Եվ հինգերորդ, անկախ այն ամեն ինչից պետք է շարունակես գրել, ինչ մակերեսի վրա էլ որ գործածվես, պետք է հետք թողես։ Այս խորիմաստ առակը կարծես մարդկային կյանքի ամփոփ նկարագրությունը լինի։ Աստծո պատկերով և նմանությամբ ստեղծված մարդը արարածներից մեծագույն արժեքը մեր ներսում է, ամենալավն ու ամենաբարին, միշտ սրտից է բխում։ Մեր իրական արժեքը հայտնի է դառնում դժվարությունների ու փորձությունների մեջ, որոնք հղկում են մեզ և դարձնում ավելի լավը։ Դրա համար էլ Սուրբ Հակոբոս առաքյալը հորդորում է. ամենայն ուրախություն արժանի համարեք, երբ տեսակ փորձությունների մեջ ընկնեք, իմացեք, որ ձեր հավատքի փորձը համբերության է տանում, իսկ համբերությունը թող լիառատ արդյունք տա, որպեսզի անթերի և կատարյալ լինեք և ոչ մի բանի պակաս չլինեք։ Գլուխ 2-4 խոսքեր։ Գործեր կատարելու համար պետք է մեր կյանքը Աստծո ձեռքերի մեջ հանձնենք։ Պողոս առաքյալի պես ասելով. ամեն բան կարող եմ ինձ զորացնող Քրիստոսով։ Փիլիպպեցիների 4:13։ Մեղսալի այս աշխարհում սխալներ անխուսափելի են, բայց պետք չէ հուսահատվել, այլ հարկավոր է ապաշխարել, որ սրբագրի դրանք, և խնդրել Աստծուն, որ սրբագրի դրանք։ Մենք պետք է շարունակենք արարել Տիրոջ անվան փառքի համար, չտրտնջանք և հանձնենք մեր կյանքը Աստծո ձեռքերի մեջ, վստահելով Նրան, որ մեր կյանքի միջոցով Աստված գրի հիանալի պատմություններ։